Արտակին Բաթոյան որքանով է իրատեսական, որ 26500 դրամ միանվագ գումարով ծնողը կարող է իր երեխային պահել, և մարտի 12-ից աշխատանքից ազատված քանի քաղաքացի է դիմել սոցիալական աջակցություն ստանալու համար? Եթե այս ծրագրի մասին է խոսքը, այս ծրագրի մասով դիմումներ դեռ չենք ընդունում, մյուս ծրագրերի մասով դիմումները շատ են, բայց այդ դիմումները վերաբերում են ամեն ինչին, այսինքն քաղաքացին բոլոր հնարավոր տարբերակներով դիմումներ է գրում եւ տարբեր կառույցների, նույնիսկ պեկն է դիմումներ ստանում, այսինքն այդ դիմումների հաշվարկները այս պահին, թե որ ծրագրով քանի մարդ է, այս պահին չեմ կարող ասել, դա ինձ թվում է գոնե մեկ շաբաթից կկարողանանք նաև որոշակի թիվ ունենալ ասել, ինչ վերաբերում է 26000-ին, դա չի տրամադրվում երեխային իհարկե պահելու համար, նկատի չունեմ որևէ մեկը բնականաբար չի մտածում, որ դա բոլոր կարիքները հոգալու է, դա ուղղված է սոցիալական այս ճգնաժամը խնդիրները մեղմելուն։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ այո, թեև մենք բոլորս լավատես ենք և հույս ունենք, որ այս գործողություններով կմեղմենք այս գործընթացը, բայց մենք դեռ չգիտենք, թե որքան ժամանակ այս իրավիճակը կշարունակվի և որքան ժամանակ մարդիկ աջակցության կարիք կունենան, և մենք գիտենք նաև, որ մեր ռեսուրսներն էլ անսպառ չեն։ Այսինքն մենք պետք է հասկանանք, թե ինչ կարող ենք անել, ավելի շատ մեծ գումար տրամադրել ավելի քիչ թվով մարդկանց, թե ավելի մի փոքր քիչ գումարով, ինչ է ի դեպ նվազագույն զամբյուղն է, որը որ գիտենք մենք, բայց ավելի շատ մարդկանց հասնել, այսինքն մենք այս երկու ընտրությունների միջև կատարել ենք ավելի շատ մարդկանց հասնելու և այն մարդկանց հասնելու, որոնք գրանցված աշխատող չեն և որևէ եկամուտ այս պահին չունեն, այս խմբի մասին է խոսքը։